Լոռու մարզպետարանի աշխատակազմի կառավարման բաժնի պետ Արտաշես Ադլոյանը մարզպետ Արթուն Ալբանդյանին ներկայացրեց 2015 թվականին կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Արտաշես Ադլոյանը ներկայացրեց բաժնի գործառույթների շրջանակներում տարվա ընթացքում կատարված աշխատանքները, այն է՝ քաղաքացիական ծառայողների և մարզպետարանի ենթակայության հիմնարկ ձեռնարկությունների տնօրենների անձնական գործերի վարումը, կաղ ծառայողների վերապատրաստման կազմակերպումը, մրցույթների և ատեստացիաների կազմակերպումը և անցկացումը, պաշտոնյաների նշանակումն ու ազատումը, դրանց ժամանակ ժամկետների պահպանումը, թեստավորման հարցաշարերի և պաշտոնյաների անձնագրերի կազմում և այլ գործառույթներ։ Նա վստահեցրեց, որ ժամկետների ուշացումներ և բացթողումներ տարվա ընթացքում չեն ունեցել, որոշակի տեխնիկական թերություններ ուղղվել են շատ արագ։ Բաժնի պետը հավելեց նաև, որ մարզպետարանի աշխատակազմի աշխատողների թվաքանակը համաձայն հաստիկացուցակից չի փոխվել և կազմում է 149 մարդ, որոնցից 133-ը քաղցարայողներ են։ Մարզպետարանում կա մեկ թափուր պաշտոն, ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի գլխավոր մասնագետ։ Ժամանակավոր թափուր պաշտոնները երկուսն են՝ առողջապահության բաժնի առաջին կարգի մասնագետ և զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի առաջատար մասնագետ։ Պայմանագրային աշխատողները 9 են։ 2015 թվականին Լոռու մարզպետարանի աշխատակազմում առաջատար պաշտոններ զբաղեցնելու համար հայտարարվել է 12 մրցույթ, անցկացվել 11-ը, 1 մրցույթի համար դիմորդ չի եղել։ Ընդհանուր դիմորդների քանակը 37-ն է, մասնակիցները 28, իսկ 6 կրտսեր պաշտոնների մրցույթներին դիմել է 6 քաղաքացի։ Քաղաքացիական ծառայության պաշտոնում նշանակվել է 12 քաղաքացի, որից 1 գլխավոր պաշտոն, 5 առաջատար, 6-ը կրտսեր պաշտոն։ Վերապատրաստմանը մասնակցել է 35 քաղաքացիական ծառայող, շնորվել է 12 դասային աստիճան, որոնցից 4-ը զբաղեցրած պաշտոնի համար նախատեսված քաղցարայության դասային աստիճանից ավելի բարձր դասային աստիճան։ Աշխատակազմի 93 քաղցարայողներ ունեն ավելի բարձր դասային աստիճան, 1 քաղցարայողի դեռևս չի շնորվել դասային աստիճան։ Գրանցվել է 2 կարգապահական տուժ, իսկ խրախուսանքներ չեն գրանցվել։ Մինչև 1 տարով երկարացվել է 3 քաղաքացիական ծառայողների պաշտոնավարման ժամկետը։ Աշխատանքի ընդունվել 12 քաղցարայող և 1 պայմանագրային աշխատակից։ Աշխատանքից ազատվել է 10 աշխատող։ 2015 թվականին բաժնի կողմից ընդհանուր առմամբ նախապատրաստվել է Լոռու մարզպետի որոշումների 67, Լոռու մարզպետի կարգադրությունների 293, Լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավարի հրամանների 343 նախագիծ և գործուղման 431 թերթիկ։ Արտաշես Ադլոյանը տեղեկացրեց, որ 2016 թվականի ընթացքում նախատեսվում է իրականացնել քաղաքացիական ծառայության պաշտոնյաների գնահատման նոր համակարգի ներդրման գործընթացը, վերանայել աշխատակազմի քաղաքացիական ծառայողների պաշտոնյաների խմբի համապատասխանությունը գործող պաշտոնյաների անձնագրերով իրականացնող գործառույթներին։ Արթուրն Ալբանդյանը շնորհակալություն հայտնեց տարվա ընթացքում բաժնի կողմից կատարած աշխատանքներից, հույս հայտնելով, որ նույնպիսի պատասխանատվությամբ աշխատանքներ կտարվեն նաև 2016-ին։ Վաշեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։